Ողջույն, ես Գրիգորյան Սոնան եմ։ Սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հարավային դպրոցի 4-3 դասարանում։ Այսօր ես կներկայացնեմ իմ մեդիա հմտությունները։ Այսօր ես կներկայացնեմ իմ ուսումնական բլոգը։ Սա իմ ուսումնական բլոգն է։ Ահա այսպես մտանք։ Լոգին ենք անում։ Այստեղ իմ դասերն են։ Օրինակ, մայրենիից արագիլներ, այստեղ գրառումներն են, այստեղ նոր փոստ ենք անում։ Դատարկ էջ է։ Այստեղ վերնագիր ենք գնում վերևը, օրինակ, մաթեմատիկա։ Անպայման ներքևից գրում ենք, օրինակ, համարիչ համեմատիր։ Հետո ընտրում ենք բաժինը, այ գրառումներ և այստեղ ընտրում ենք մաթեմատիկա 4, պահպանում ենք։ Նաև տիրապետում եմ Outlook ծրագրին և հիմա կպատմեմ։ Այստեղ, եթե այստեղ սխվում ենք և տեսնում ենք, որ մեր ուսուցիչները մեզ նամակներ են ուղարկել։ Այստեղ նայում ենք, որ մենք ենք ուղարկել, սխվում ենք։ Ստեղ նայում ենք մեր ջնջած նամակները։ Եթե ուզում ենք նոր նամակ գրել ուսուցիչներին, ընտրում ենք նոր նամակ, ընտրում ենք անունը և մեր դասը։ Նաև տիրապետում եմ Paint-ին։ Paint-ում նկարում ենք, Paint-ում կարելի է նկարել, գրել, նկար տեղադրել, օրինակ, այստեղ երկրաչափական պատկերներով կարելի է նկարել ամեն ինչ, քառակուսի, գույն եք ընտրում, օրինակ, շագանակագույն, եռանկյուն, տարբեր։ Այստեղ վրձին, ընտրում ենք վրձինները և ընտրում ենք մեր բարակը, հաստը։ Նաև տիրապետում եմ Word-ին։ Այստեղ անպայման գրում ենք անգլերեն, ռուսերեն, հայերեն, ստեղ մեծացնում, փոքրացնում ենք տառերը, գույն ենք ընտրում, օրինակ, գրում ենք ինչ-որ մի բան և գույնը փոխվում է։ Ստեղ պահպանում ենք, հետ ենք անում, սկզբից ենք անում։ Այսօր այսքանը, ցտեսություն։